Դու կորորդ կհիշեք, որ մի քանի տարի առաջ մեր գործով քաղաքապետ Հայկ Մարությունյանը ինչ-որ մի հատ PR ակցիա էր կազմակերպել Սնունդերի փրկաժանում։ Այո։ Դա եղել է հենց այդ հիմնարկում։ Նրանք շատ սերտ կապեր ունեն ներկայիս իշխանավորների հետ, օրինակ Հովհաննես Ազոյանը, մեր դերասանը, պարբերաբար գիշերը այդտեղ ինչ-որ անհասկանալի միջոցառումներ է կազմակերպում։ Ինչով են զբաղվում, չգիտեմ, բայց այն որ բոլորին խանգարում են, իրենց ծառայողական մեքենաներով ուրախ ուրախ դիմակյանքի տերերն են գալիս լցում են այդտեղ։ Ես առավելքան համոզված եմ, որ այն ինչ որ տեղի է ունեցել, ունի կազմակերպիչներ, այդ ստահակները չեն դահանում, ունեն կան կազմակերպիչներ և հաշվի առնելով այդ կապերը ներկայիս իշխանության, շատ սերտ կապերը, համոզված եմ, որ այդտեղից էլ գալիս է, որտեղ ինչու պետք է նախ այդ հարձակումը լինել, ինչու պետք է ընտանիքից զրկել և անընդհատ նշեին իմ փաստաբան լինելը, իրենց կյանքը ուտելը և մնացածը։ Չեմ կարող ասել, թե իրենց կոնկրետ ծուցում են տվել այս ձևով անել, բայց այն, որ իրենց ոգևորել են և ասել են, որ կարող են դա անել ու երևի թե մարսել, դա եղել է։ Ոստիկանությունը գտնվել է իր բարձունքի վրա, հիմա խոսքը դատախազությանը և քնչական մարմիններին։ Ես սպասում եմ քրեական գործի շուտապույտ հարուցում, նյութերը նախապատրաստում են, հաղորդում ներկայացրել ենք, բացատրություններ տվել ենք և պահանջելու եմ, որ այդ անձին անպայման ենթարկվեն քրեական պատասխանության, ինչպես նաև բացահայտվի այդ շղթան։ Առավելքան համոզված եմ, որ դա կապված է իմ մասնագիտական գործունեության հետ այս փուլում, որ նոր իշխանության օրոք տարածում գտած քաղաքական հետապնդումների ժամանակ ևս պաշտպանում եմ այդ քաղաքական հետապնդումների ենթարկվող անձանց, այև նաև իմ հանրային դիրքորոշման հետ կապված այս կառավարության իշխանության գործունեության հետ։ Ստիպված եմ դիմել պանորդական ծառայության, որպեսզի տունս իրականացվի շուրջօրյա պահպանություն, իսկ հասկանալ, որ դեպի վերջատնից պետք է դուրս գամ, չեմ կարող անընդհատ լարված նստել, ոչ թե լարված տանը նստել, ընտանիքի հայրը ասում է, ոչ բաղ չունեմ, ամոթել կներես տարիքում։ Դիմել եմ այդ պահպանությանը, ասես շուրջօրյա պահպանությունը այն տանը իրականացվում, տհաճ վիճակ է, բայց ասեմ, եթե մեկնում մեկը փորձել է ինձ սրանով վախեցնել, նա չարաչար ստանվել է, նա ինչ չի ճանաչում։ Կրկնակի էներգիայով պայքարելու եմ այս խայտառակության դեմ, ինչ որ սարքեցին մեր երկիրը։